եկա այդ օրենքը, որ իրանք թույլ չտան մենք անցնենք, թող բարձրաձայն կարդան, մենք եք կլսենք, դուք եք կլսենք, եթե այդ օրենքը կա, եթե չէ, իրանք իրավունք չունեն։ Եթե մենք ձեզ կանչում ենք, բարի եղեք այդ նույն ոստիկանը վերելս է։ Մենք ամեն ինչ արձանագրում ենք, ամեն ինչ արձանագրեք, բայց որտեղ է հնչում այդ արձանագրությունը։ Այդ դեպքի հետ ձեկույցի մեջ մի տողով ասեմ, ես կարդացել եմ ամբողջ ձեկույցը, մի տողով հնչում է, բայց, ամեն անգամ մարդու պաշտպանը չի գալու, կանգնի ստեղ ասի, թույլ տվեք, թող անցնեմ, դե հիմա ասեք, թույլ տվեք, անցնեմ, ինքը ինչ իրավունք ունի, ես որպես քաղաքացի, ոչ ձերքս պաստարկա, ոչ ակցիա եմ անում, իրանք ինչ իրավունք ունեն, թույլ չտան անցնեմ։ Մեր ուղեկցությամբ գնում ենք։ Չէ, մյուսներին էլ, մյուս քաղաքացիներին էլ ուղեկցեք։ Մյուս քաղաքացիները ասում են ուղեկցեք։ Մյուս քաղաքացիների համար վտանգ սպանել, որտեղ իրանք հացան էստեղ։ Ենթադրում ինչ վտանգ են, ինչ վտանգ են դրանք։ Ակցիա վտանգ չեն անում, ասի 5 հոգին ինչ պետք է անի։ Բայց կարող է գնա ու կանգնի։ 5 հոգին ինչ անի։ Կարող է ես կանգնեմ, ասեմ, ծեր սարքսյան, դու սարի, մեր հարցերին պատասխան տու։ Թողերի հավաքը ուրեմն թույլատրել ես, չէ՞։ 5 կանանց ակցիան անթույլատրելիա, գողական խոսքան ավանում, հարսնակար, դուք չխանգարեցիք, այլ ես մեզ, որ ասլան եք, բա այդ ախրանիկներին, որ տեսնում է, խիեք փախնում ծառերի վրա, որ այդպես քաջեք, այդ օլիգարխների մոտ մուկ եք, 5 կնոջ մոտ այսպես սաղ կանգնել եք։ Մուկ չեն, այդ ծակին 50 անոց պետք ամ որ ծատամասներ, մուկ չեն։ Հալա օլիգարխների չէ, օլիգարխի թիկնապահի։ Տերը թաղվի նրանը, որ ձեզ տղամարդը ասե։ Ինչից վախենում է եղավ արդեն, ինչից վախենա։ Ուրիշ խոսքեր։ Ես որ մենու ճարսեղես չկա, ինչից վախենա։ Պետի ամենաշատը ինձ գնդակահարի, թող գնդակահարի պրծնեմ, ավելի լավ։ Ասել եմ, ուզում եք պրծնեք ինձ գնդակահարի, չէ պրծում չկա, իմ երեխու սպանողը պետի պատժվի։ Մեկա իրանք չեն ծածկելու, ծածկա դմբոց չեն անելու, պետի պատժվի, պետի պատասխան տա իմ երեխու սպանողը։ Եվ վերջապես թող կանգնեցնեն, որ այս սպանդը կանգնի բանակում, վերջապես որ էլ չշարունակվի այս սպանությունները։ Ոստիկանը իրավունք չունի իմ ճանապարհը փակի, առաջինը որ ես ասում եմ դա է, մնացածը թե ես ակցիա կանեմ, որտեղ կանեմ, ինչ կանեմ, կխանգարեմ, թող ասեն չի կարելի ստեղ ակցիա անել, խանգարում ես, եթե ինչ որ խոչընդոտների կհանդիպեն, թող ոստիկանություն կանեն, թող բերմա ենթարկեն, ով կարա ոստիկանների ստիպի, որ ճանապարհը բացի։ Առաջարկել ենք ճանապարհը բացել ոստիկանության ներկայացուցիչը մեկնաբանումը, որ ողջամիտ հեռավորություն է պահպանում, որպեսզի բնականոն աշխատանքը չկոչընդոտվի։ Դա իրենց պարտականն է, որը որ ես ձեզ եմ ասում։ Դեռով իրան մի կապես, դեռով չկպես իրեն։ Թողեք անցնում եմ այս անգամ։ Թողեք անցնում եմ։ Սրիկա միրանի։ Չեմ անցնում, ինչի ես։ Խանգարում եք ես, չենք էլ, խանգարում եք ես։ Ну, как это?
Հիմա արդեն հա։ Եթե իրան չխոչընդոտեին, մենք գնալու էինք, անցնելու էինք, գուցե մի անգամ էլ հետ կգային հանգիստ։ Բայց իրանք են հասցնում այն աստիճանին, որ էլ չես դիմանում։ Լուր կանգնելը համարում եք ակցիա, ուրեմն մենք ակցիա ենք անում։ Իրավունք ունենք թե ոչ։ Ես տեսնում եմ, որ մուտքը չի փակվել, եթե Այս եմ մտյանի, այս եմ ու սերջ ու պրայ եմ մտնել։ Իյան ստան։